Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մենք կորցրել ենք, մենք որ չենք ունեցել երկար դարերի ժամանակ, չենք ունեցել անկախություն։ Մենք կորցրել ենք մեր մեջ անկախությունը։ Եթե Կարապետյան արշակը Մոսկվայում ասում է, իշխանությունը պետք է հերացնենք, մենք չենք ընդունում, որ դա Կարապետյան արշակը որպես հայ գեներալը դա ասում։ Մենք ասում ենք, չէ, Մոսկվան է ասում։ Հասկանու՞մ եք, եթե ընդ մեկը մի քաղաքական գործիչ, չեմ ուզում անուն տամ, հայտարարում է, որ Նիկոլ Փաշինյանը ոչ մի սենց անենց, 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 ուրեմն ինքը կամ Վաշինգտոնից է, կամ Մոսկվայից է, կամ չգիտեմ, Լիբանանից է, կամ Իրանից է, մենք չենք ասում, որ ինքը որպես հայ դժգոհ է այդ մարդու գործունեությունից։ Այստեղ է մեր ցավը։ Մենք ինչ որ վերագրում ենք ինչ որ մի ուրիշի։ Ծիծաղում են մեր վրա։ Մեզ ասում են, լսեք, ասում են, «Вы говорите, вам 5000 лет. Вам, армянам, 5000 лет. Ну, сделайте, если что-то хотите, хоть что-то сами». Ասում են, դու կարե կարա։ Ասում ենք 5000 տարի պատմություն ունենք, էս ենք, են ենք։ Բայց չհասկացա մեկը, բան անում, ասում են, «Ո, Մոսկվան», ասում են, «Բա Մոսկվանում ա ուզում այդտեղ տենա ղեկավար, կամ Վաշինգտոնում ա ուզում այդտեղ տենա ղեկավարը»։ Դու կում եք ուզում տենակ, Նիկոլին, դե կերեք։ Դա գոնե Նիկոլին եք ուզում, բայց մի ասեք Վաշինգտոնն ա, էս այն ա, այդ ուրիշման, որ ինքը դավաճանել ա մեր բոլոր ազգային նպատակները, բայց եթե ուզում եք Նիկոլին փոխեք, մի ասեք Մոսկվան ա, Մոսկվան կներեք, ճարը կտրել է այդ հինգոքու վրա, է հույսը դրել։ Մոսկվան ուզի Հայաստանում իշխանություն փոխի։ Գիտեք, թե հայերը իրան պետք են։ Նստեք մտածեք էլի։ Դուք, մենք նենց ենք վերաբերվում, ոնց որ մենք Ամերիկայի Միացյալ Նահանգներն ենք։ Ու Մոսկվան ուզում ա այնտեղ իշխանություն փոխի ու չի կարում։ Իհարկե չի կարում, որտեղ նայելա գերպետություն, սայելա գերպետություն։ Բայց եթե Ռուսաստանը ուզի այսօրվա մեր իշխանությունը, կամ Վաշինգտոնը ուզի այսօրվա մեր իշխանությունը տեղից թռնի, հավատացեք, իրան ոչ Կարապետյան արշակն ա պետք, ոչ Պողոս Պողոսյանն ա պետք, ոչ մեկ պետ չի։ Ուղղակի առավոտ կզարթնենք, կտենանք, որ այդ իշխանությունը չկա։ Գոնե մի բան ինքնուրույն ա պետ մտածել։ Մի բան, ասում եմ, ճարները կտրած, ինչ-որ մեկի վրա հույս են դրել, որ հետի գնա բան, մի հատ նայեք ում հետ գործ ունեք։ Ես դրա համար ուզում եմ, որ մեր ժողովուրդը բոլոր դեպքերում հասկանա, որ ինքը պետություն ա։ Ու եթե սենց արդեն այս տարվա մեջ երկրորդ խումբն են այդպես վնասազերծում, իմ ասասները հաստատում ա, որ մենք կանգնած ենք քաղաքացիական պատերազմի առջև։ Ու ասեմ ձեզ, հնարավոր ա, որ երկուսին տեսնում են, բայց մի 10 խմբի չեն տեսնում։ Դա համար իրանք պետք ա որոշում կայացնեն ու շուտապույտ կերպով այդտեղից իրենց ճամփրուկները հավքեն գնան։ Ասում եմ, եթե իրանց հայտարարությունը ես նայում եմ, կես տարվա մեջ երկու խումբ է շատ ա։ Այդ ուրեմն մենք ներքին առումով մենք ապահով չենք։ Ու նորից եմ կրկնում, համահայկական ճակատ շարժումը այսօրվա պայմաններում մենք աշխատում ենք։ Ես կոչ եմ անում բոլոր մեր մանավանդ զորացրված սպաներին ընդգրկվել մեր շարքերում։ Մենք ունենք նպատակ և հասնելու ենք դրան։ Սեպտեմբերի 21-ը միշտ
մեծ տոնական է եղել մեզ համար, հիմա այս իշխանությունը, ԿՊ-ական իշխանությունը, Նիկոլ Փաշինյանն իր մտածողությամբ այդ հայրենասիրական մոդելը փոխելու իր այդ հայտարարություններով, ուղղակի այս մարդիկ պղծել են նաև մեր բոլոր տոները, արժեզրկել են մեր բոլոր տոները, հաղթանակ այլևս չկա, ցավոք, վատ տրամադրություններ են։ Բոլոր դեպքերում մենք դա պետքա տոն համարենք։ Եվ միշտ էլ ցանկացած տոն բոլորս մեր ձևով ենք ընդունե և մեր ձևով ենք տոնե, բայց տոնել ենք։ Ես ընդամենը կարամ ասեմ, որպես զինվորական ցավում եմ, որ մենք հրապարակում շքերթ չենք անում, ցավում եմ, ինքս մասնակցել եմ նման միջոցառմանը և հպարտություն եմ ապրել ժամանակին, բայց այսօր բանից պարզվում է, որ այն ժամանակ եղել են մարդիկ, որոնք այդքան էլ չեն հպարտացել։ Ցավում եմ, որ մենք այսօր ասում ենք, որ զոհեր ունենք, բոլոր ազգերն էլ ունեն զոհեր, անհետ կորածներ, բոլոր ազգերը, որոնք ունեց հասել են անկախության, ցավոք սրտի առանց դրա չի եղել, բայց ցավալին ոչ թե նույնիսկ այդքան զոհ ունենալ, այ այդ զոհին չգնահատել, այդ զոհի ընտանիքը չգնահատել, որոնք անմիջապես կորուստ են ունեցել, որ հերոսների անունները դպրոցներում պոկելնա, որտև այդ մարդիկ իրանց կյանքը դրել են, որ այսօր այդ մարդիկ նստած են ատեղ աթոռին, այդ հրապարակի կենտրոն։ Սրանք զոհվել են, իսկ սրանք վայելում են, ու հլը մի հատ էլ ասում են իզուր են զոհվել։ Այդ ցավալին այդ տեղը։ Եվ ոնց կա, ասում եմ, մեր մոտ, մեր նման երկիր աշխարհում գոյություն չունի, նկատում եմ իշխանությանը, աշխարհում գոյություն չունի, մենք որպես ժողովուրդ, նորից եմ ասում, պետք է հասունանանք, դառնանք ինքնուրույն, մենք պետք է պայքարենք մեր իրավունքների համար, մեր իշխանավորի դեմ։ Մենք չպտի սպասենք, որ Ֆրանսիայից արտգործ նախարարը պետի գա մեզ գնահատական տա, մենք դպրոցում չենք սովորում։ Մենք չպտի սպասենք, որ Մոսկվայից մեկը գա տե իշխանություն փոխի։ Մենք չպտի սպասենք, մենք պտի ինքներս անենք, այդ դեպքում մենք կարանք ասենք, որ մենք պետություն ենք դարձել։ Ինքներս պիտի դրանց հանեն, շպրտեն, կեսի-կեսի, բառը դրանց, հերիքա, որ իրանք այդտեղ չլնեն, բոլոր երկրներում, այդ նույն այդ Ֆրանսիայում, մի բառը բավարարա, մի բառը, որ ամբողջ կառավարությունը հրաժարական տա, մի բառը, դուք ժողովրդը թե չեք գզի, մենք պետք է սովորենք պայքարել սեփական իշխանավորի դեմ, այդ իշխանավորի կողմից օրենքներ խախտելու դեպքում։ Մենք չպտի թույլ տանք, որ ինքը ասի, ես իշխանավոր եմ կամ իշխանություն եմ ներկայացնում, միաց սենց կարմիր կամ չգիտեմ կապուտ կամ սև սենց թուղթ ցուստա ու կանաչ ճանապարհ ունենա, ինչ ուզի անի, չի կարա այդպես լինի, այդպես երկիր մենք չենք կարա պահենք։ Ու նորից եմ ասում, մենք հայ ժողովուրդ ենք, հին ժողովուրդ ենք, մենք ունեցել ենք պետություններ, նույնիսկ որոշ տարածներում այն ժամանակ կապիկներ էին ապրում, բայց մենք այսօր ինքնուրույն ոչինչ չենք ուզում անենք, և մենք ինքներս զրկել ենք մեզ դրանից,
Մենք ոչ թե մենակ մեր սահմանների պաշտպանությունն ենք ասում պետքա ռուսը գա, ասում ենք մեր 17000 հոգին ընդ է կանգնած չեն կռվել, այն 2000 ռուսը քիչ են կռվել։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Մենք ինքներս պետք է անենք մեր կյանքը, մենք ինքներս պետք է դասավորենք։ Մենք հայ ենք։ Մենք պետք է ինքներս վերցնենք, ով որ վատ է իրան պահում, ականջից եւ շպրտենք դուս աթորից։ Չպետք է ասենք, որ գիտես Մոսկվայից եկեք, այդտեղ բանին Նիկոլին փոխեք կամ Վաշինգտոնից եկեք, այսինչին ստից հանեք գցեք ենքում։ Մենք ենք դա ընդունում, մենք։ Ու դրա համար, երբ որ մեկ ինչ որ բանա ձեռնարկում, սաղ ժողովուրդ ընդունում, ասում են, էս Մոսկվայի ձեռնա կամ Վաշինգտոնի ձեռնա կամ Փարիզի ձեռնա կամ չգիտեմ ինչա, իրանք են անում, մենք չենք անում։ Ես բոլորին օֆիցիալ ուզում եմ հասցնեմ, ինչ որ անում եմ, ինքս եմ անում։ Ոչ մեկի ազդեցության տակ չեմ, ով որ ինձ ճանաչում է կհասկանա։ Երբևիցե չեմ եղել ոչ մեկի մարդը։ Այդքան երկրի ղեկավարն են այդտեղ կան։ Դե թող մեկը հելնի ասի, որ Կարապետյան արշակը իմ մարդն է եղել։ Թող ասի։ Թող հելնի ասի։ Ես հայ մարդ եմ։ Ուզում եմ, որ մեր Հայաստանը լինի անվտանգ ու մեր ժողովուրդը լավ ապրի։ Ու ես այդ ճանապարհը տեսնում եմ։ Տեսնում եմ։ Ու հերիքա, հերիքա խոսեն, որ ինչ որ հայը թուլա, հայ զինվորը հավատացեք, աշխարհի ամենալավ զինվորներից է։ Հայ սպան աշխարհի ամենալավ սպաներից է։ Եթե մեկին թվում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների, չգիտեմ, այնտեղ սպաները ոչ մի բան չեն անում, ինչ որ մեր սպաներն են մեղադրում մեր սպաներին, շատ սխալվում են։ Այնպես բաներ են անում, որ մենք գիշերը Էրազին էլ չենք կարա տեսնել։ Բայց դա մեր գործը չի, դա իրանց գործն է։ Մենք պետք է հարգենք հայ սպային, դա ազգային արժեքը։ Լեցենանտ ստանալու համար 10 տարի պետք է հենց մանկապարտեզը չհաշված, մարդուն դաստիարակենք դպրոցում, հետո 4 տարի մինիմում պետք է սովորի, որ դառնա լեցենանտ, արդեն 15 տարի։ Մի 5 տարի էլ պետք է, որ դառնա ունենա բարձրագույն ռազմական կրթություն, ակադեմիա ավարտի եւ այլ եւ այլ։ Բայց մեր մոտ մի կանիստր բենզինի համար այդ մարդուն բռնում տանուն ստեսնում են։ Կան տարբեր պատժելու մեթոդներ, միայն կալանքը չի։ Այդքան կալանավոր տոկոսային տեսակետից, ինչքան մենք ունենք, եւ այդքան քրեական գործեր աշխարհում ոչ մի ազգ չունի տոկոսային տեսակետից։ Չունի։ Ամեն մի ապուշ բանի համար քո գործ են հարուցում։ Այդ երկիրը լուրջ մարդկանց ղեկավարման ներքո պետքա լինի։ Մարդիկ, որոնք պետք է լինեն խիզախ, որոնք պետք է կարողանան փրկեն եւ ազգային մտածելակերպ ունենան, անձնականը պետք է այն կողմ դնեն։ Անձը անձի հետևից Հայաստանում չպտի ընգնի։ Հայը հային չպտի վարկաբեկի, որ ինչ որ բանի նրան քցի ու հասնի։
մենք պետք է հիշենք, անձնական անվտանգությունը չի կարա լինի ավելի կարևոր, քան կոլեկտիվ անվտանգությունը։ Մենք այսօր անձնական անվտանգությունը ավելի են կարևորում, քան կոլեկտիվ անվտանգությունը։ Չենք հասկանում, որ կոլեկտիվ անվտանգությունը ապահովում է քո անձնական անվտանգությունը։ Չենք հասկանում։ Մենք մեկիս մեկի համար պետք է մեջքին կանգնենք։ Եվ մեկս մեկին պետք է ներող լինենք։ Շատ չենք Հայաստանու, մեր հայ ժողովուրդը, փոքր ժողովուրդը։ Եվ նորից եմ կրկնում, մեր լավ կյանքի համար մենք պետք է պայքարենք։ Եվ ուզում եմ կրկնեմ, որ ազգեր, որոնք ընկնում են ճակատամարտում, նորից բարձրանում են, իսկ ազգեր, որոնք հանձնվում են, վերանում են։ Այո, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ այս բազմաբովանդակ, հետաքրքիր և ծավալուն հարցազրույցի համար։ Պան Կարապետյան, իսկ ես վերհիշեցնեմ իմ հեռուստադիտողներին, որ հեռավար կապով ես զրուցում էի համահայկական ճակատ շարժման առաջնորդ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար գեներալ-մայոր Արշակ Կարապետյանի հետ։ Ցտեսություն։